Հայաստանն ընդդեմ քաղբանտարկյալների կարգախոսով նստածույց անողներից մեկը ստիպված է եղել դադարեցնել ակցիան։ Ազատամարտիկ Վալոդիա Ավետիսյանը երիտասարդի անունը չի նշում, միայն տեղեկացնում է, որ նա ապարանից է։ Պարոն Ավետիսյանի տեղեկություններով երիտասարդի ծնողներին գիշերը կանչել են ոստիկանության բաժանմունք, պահանջել ետ կանչել որդուն ազատության հրապարակից։ Զանգել են երեխային, ասես չեմ գալիս, ես էստեղ եմ, խնդիր, պրոբլեմ չկա։ Հետո ծնողներին գրել են տալիս, գրում են, որ մեր երեխան երեք օրա չկա, տանը չի կորելա, բացակայեմ տանից, դուրս եկավ, ասեց գնամ հիվանդանոց կամ, ինչ-որ մեկին պետք է տեսակության գնար, դուրս եկավ ստեղից, դե բնականա, բոլորին հետևում են, դուրս եկավ հրապարակի վրա, բռնե տարել են, աբարան, ընդեղից զանգեց, որ ասես տաննեմ, ոստիկանները բռնին տարան, հանձնեցին հորնում օրս։ Նմանատիպ մի դեպք էլ եղել է Գյումրիից ազատամարտիկ Յուրա Աթոյանի հետ։ Ըստ Վոլոդիա Ավետիսյանի, Գյումրիի ոստիկանության վարչության պետը եկել էր ազատության հրապարակ և ազատամարտիկից պահանջել գնալ Գյումրիի բաժին որոշ հարցեր պարզելու համար։ Մինչև գնալը աշխատում էր, պահակություն էր անում։ Պահակության վայրից իր տնօրենը, այդ հիմնարկի տերը զանգեց, ասեց, որ դուք աշխատանքից ազատված եք։ Այսինքն յուրաքանչյուրի վրա աշխատում են դիշերս երեք։ Բողոքի ակցիայի շարժառիթեր հանդիսացել Շուշիի առանձնակի գումարտակի հրամանատար Ժիրայր Սեֆիլյանի 10.5 տարի ազատազրկման դատավճիռը։ Նստացույցին է միացել արտաշացի Արսեն Ավետիսյանը, որը մշտապես բողոքի ակցիաները անցկացնում կառավարության շենքի մոտ, պահանջելով, որպեսզի Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանն ու նրա եղբայր Ալեքսանդր Սարգսյանը իրենց ունեցվածքը վաճառեն ու զենք գնեն սահմանների պաշտպանության համար։ Իրանց պահանջել պրակտիկի նույնը, ինչ որ ես եմ պահանջում, ժողովրդի կյանքը բարելավ, որ բոլորին բաց թողնել, մեր քաղաքբանտակիալները պետք է բոլորին բաց թողվեն, եթե մեր այդ կարգին հերոս տղեկը նման քայլի են դեմել, այդ կյանքից ստիպված են եղել։ Նրան նույնպես փորձել են վախեցնել, Արսեն Ավետիսյանի վստահեցմամբ իրենց սպառնացել է արտաշատի ոստիկանապետը։ Արի խփի, արի փակ ինձի, ես պետք է մենք մոռանանք մեր պրոբլեմների մասին, վեր կենա ժողովուրդ ջան, միանանք մեր ազատամարտիկներին, ոտքի կանգնենք, թույլ չտանք, որպեսզի Սերժիկը նստի վարչապետ։ Իրավապաշտպան մի շարք կազմակերպություններ հայտարարություն են տարածել, նշելով, որ Ժիրայր Սեֆիլյանին և մյուսներին ճանաչել ու ճանաչում են որպես քաղաքական բանտարկյալներ և ջանքեր են գործադրելու նրանց ազատության համար։